որեր կինս ես, Սուրբ եղիցի անքով, եգեսե արդեն չունքով, եղիցին կանքով, որբես էր կինս երեքում, ըս հած մեր անապար զորը դում ես այսոր, և կողմ ես ես պարտիցներ, որբես և մեկ կողում էր ոս մարդաբանավ, և մի տանին ես մեր զիկոսում, այն հրկյած մեր չարել, զիկոյ արդերում, և զորություն և բար, Հայրիկյանս ամեն։ Իմ ավորում է, Սպատավորի և Սախրում բարձը կոպարությունները։